Ուզում եմ շնորհակալություն հայտնել Կինոպարկ կինոթատրոնի տնօրինությանը, որ գեղեցիկ կինոթատրոնը տրամադրեց, աջակցեց, որ մեր պրեմիերան կազմակերպենք այստեղ, այսպեսի հավես լավ մթնոլորտում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն մեր ծնողներին, մեր հարազատներին, որոնք միշտ մեզ հավատում են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն մեր տեխնիկական անձնակազմին, օպերատորին, նկարչական անձնակազմին, դերասաններին, դերասանուհիներին, շատ հաճելի էր իրենց հետ աշխատել։ Ուրուսան ֆիլմը դուք կգա ձեզ, ու դուք էլ խորհուրդ կտաք ուրիշներին, որպեսզի իրեն կան նայեն, որովհետև շատ կարևոր է մեր համար, որպեսզի այս ֆիլմը շատ մարդ տեսնի։ Շնորհակալություն բոլորին, սիրում եմ բոլորին։ Ժողովուրդ, տոմսերի վրա վերևում գրվածը 119 ու 125, ըստ այդ տոմսերի տեղը, կարգը նշված է, կարող եք մոտենալ, ու մոտել հիմա տոմսը չկա, արդեն մոտենակ կտա տոմսերը, կարող ենք, սկսենք։ Բախտը բերել, կազմակերպել ենք ու ճիշտ ժամանակին հայտնվել է ֆիլմի էկրանին։ Ֆիլմը սկսել ենք նկարահանել մի տարի առաջ, նախապատրաստական աշխատանքով, նկարահանումներով, հետարտադրական փուլով։ Ճանապարհը այդքան էլ հեշտ չի եղել, բայց եղել է շատ հետաքրքիր, ոնց որ Մոնիկա նշեց, լավ ընկերներ ենք ձեռք բերել, մեր դերասանական կազմը, շատ լավ պրոֆեսիոնալ կազմ էր, նկարահանող կազմը, նույնպես շատ պրոֆեսիոնալ, լավ, Վարդանը, Սուզին, Դիանա, Ռատը, դերասանները։ Եվ ֆիլմը արդեն հիմա պատրաստ է, մի տարի։ Սցենարը եւ դուք եք գրել։ Շատ վարկերպաններ ենք մտացում, ուղետո կասցինգի միջոցով մտնույն դերասաններ։ Երպարները շատ լավ պատկերացնում ենք, դերասաններին արդեն կասցինգ անցկացնում ենք։ Ազդեց շատ լավ, որովհետև ինքը կերպարը վերցնում էր, խնդիրը վերցնում էր, զարգացնում էր ու վարպետորեն մատուցում էր, շատ լավ։ Ես նաև ուզում եմ դերասաններից նշել Ջեմա Մարտիրոսյանին, Հուսահոգի, հիմա ցավոք սրտին ա մեր հետ չի, բայց նա մեր տարիքով էսին շատ մեծ էր, բայց մեր լավ ընկերն էր, մենք միշտ իրան հումորով ենք պատկերացնում, հիշում, միշտ պոզիտիվ ամեն բառով, ինքը կարծես է մեր հետ լինի հիմա, Տիկի Ջեման մեր այդպես է իրան դիմում, որը շատ վարպետորեն նույնպես դերը խաղաց։ Օգնում է, թրկում է, այդ ավտում է։
այսօր ֆիլմում փրկեց։ Հայ Շնորհակալություն։